Սիրելի հայրենակիցներ, սիրելի ընկերներ, ես այսօր ցանկանում եմ խոսել երազանքներից, ու երևի հատկանշական է, որ հենց Արցախ երկրից հետո էլ խոսելու եմ այս թեմայով։ Մենք հիմա ապրում ենք մի աշխարհում, որտեղ քննարկվում է Մարսի բնակեցման ծրագիրը։ Մենք ապրում ենք մի աշխարհում, որտեղ արդեն դեպի տիեզերք զբոսաշրջային այցելություններ են կատարվում։ Այս բոլորը կար ժամանակահատված առաջ իսկապես անիրականանալի երազանք կթվար։ Սակայն հիմա մեր աչքի առաջ ամեն օր անհատներն ապացուցում են մի պարզ ճշմարտություն, որ մենք ինքներս ենք որոշում կարելիի ու անկարելիի սահմանը։ Փաստացի մենք ապրում ենք անհատների անգամ ամենաանիրականանալի ու ամբիցիոզ թվացող երազանքների իրականություն դառնալու ժամանակաշրջանում։ Սակայն միայն անհատները չեն, որ այդպիսի երազանքներ ունեն։ Ազգերը նույնպես երազանքներ ունեն։ Հայկական պետության գոյությունը երազանք էր դերձորի անապատում գոյության կռիվ տվող մեր նախնիների համար։ Հայկական պետությունը երազանք էր Արամ Մանուկյանի համար, երազանք էր Կարոտ Մկրտչյանի համար, երազանք էր 44-օրյա պատերազմում նահատակված իմ ընկեր Վիգեն Մուրադյանի համար։ Հայկական բանակի գոյությունը երազանք էր Սուբգայթում ու Բաքվում ջարդվող մեր հայրենակիցների համար։ Հեռավոր երազանք էր անգամ Արցախ մեկնող առաջին կամավորների համար։ Սակայն երկար մաքարումից, բազմաթիվ փորձություններ հաղթահարելուց հետո մենք հասանք մեր երազանքի մի մասին։ Կերտեցինք անկախ պետականություն, ազատագրեցինք մեր հայրենիքի մի հատվածը։ Սակայն ցավոք այսօր խլվում է մեր երազանքի մի մասը, խլվել է մեր երազանքի մի մասը, իսկ մյուս մասը խլելու համար ընթանում է պայքար։ Գաղտնիք չէ, որ ազգերի պայքարի հաջողության մասին կարելի է ենթադրել նայելով այդ ազգի երիտասարդությանը։ Իսկ ինչպիսի պատկեր ունենք այսօր մենք այս առումով, այս դաշտում։ Շրթի մի նժարին մենք ունենք սեփական տանը վարձակալի հոգեբանությամբ ապրող երիտասարդություն։ Երբ տան մի պատը քանդվում է, այս երիտասարդությունը նախընտրում է այն սարքելու փոխարեն տեղափոխվել ապրել մի այլ սենյակում։ Երբ սեփական շենքի մեկ այլ հարկաբաժնում հրդեհ է բռնկվում, բթացած բնազդով այս երիտասարդությունը կարծում է, որ կրակը իրեն երբեք չի հասնելու։ Այս երիտասարդներն ունեն երազանքներ, հաճախ ձգտում են փոխել աշխարը, բայց նրանք անհաղորդ են իրենց հարևանությամբ ապրող իրենց ազգակցի ցավին, այն իրենցը երբեք չեն համարում։ Այս երիտասարդները հաճախ ներկայանում են լայնախոհության և մարդասիրության դիրքերից, սակայն անհանդուրժող են հայրենիք ունենալ ցանկացողների և դրա համար պայքարողների նկատմամբ։ Սակայն բարեբախտաբար կշրքի մյուս նժարը դատարկ չէ։ Այս մի նժարին աշխարհին հայկական պրիզմայով նայող երիտասարդներն են։ Այստեղ երիտասարդներ են, որոնց անձնական երջանկությունն անքակտեյլիորեն շաղախված է հայրենիքի և հայրենակիցների ճակատագրի հետ։ Այս երիտասարդները նույնպես մեծ երազանքներ ունեն, այս երիտասարդները նույնպես ժամանակակից աշխարհի մի մասն են, այս երիտասարդները նույնպես համամարտկային արժեքներ կրողներ են, բայց այս երիտասարդները չեն ամաչում սեփական դեմքից, չեն ամաչում սեփական ծագումից։ Մեկ այլ հզոր քաղաքակրթության ներկայացուցիչի հետ հանդիպելիս ինքնամոռաց չեն կրկնօրինակում տեսածը, որովհետև ունեն սեփականը։ Այս երիտասարդները գիտակցում են տուն ունենալու և այն պաշտպանելու կարևորությունը։ Այս բախումը մեր իրականության մեջ միշտ է եղել։ Սակայն մեր հայրենիքի համար այս ճակատագրական ժամանակահատվածում հենց արժեհամակարգային այս պայքարի ելքն էլ կանխորոշելու է մեր ապագան։ Այսօր հայրենիքում 131 ամյակը նշող իմ հարազատ կուսակցության պատմությունը նկարագրված վերջին տեսակի երիտասարդների պատմությունն է։ Կուսակցության հիմնումից մինչև պետականության վերականգնում, նեմեսիս գործողության իրագործումից մինչև ցեղասպանության ճանաչման համար մղվող պայքար, արցախյան պատերազմներից մինչև հասարակական ու քաղաքական գործունեություն, իմ կուսակցությունը չհամակերպվող, ընկնող, բայց ոտքի կանգնել կարողացող, սեփական առաքելությանը հավատացող երիտասարդների պատմությունը։ Իմ կուսակցության պատմությունը թշնամու քմահաճույքին չհանձնվող, հայ ազգի գործոն, ոչ թե գործիք լինելուն հավատացող երիտասարդների պատմությունը։ Այս կուսակցության պատմությունը հայկական հարցը առանձին Արցախի հարց, Սյունիքի հարց կամ մեկ այլ տարածաշրջանի հարցի չբաժանող երիտասարդների պատմություն է, այլ այն ամբողջության մեջ ընկալող և դրա արդար լուծմանը կամավորագրված երիտասարդների պատմություն է։ Այսօր այստեղ ներկա են հայության ազատագրության դատին անգամ կյանքի գնով ծառայելու երթում տված իմ ընկերներից շատերը։ Մեզ հիմա հետևում են Արցախում, Ջավախքում, Սփյուռքում ապրող մեր ընկերները, ու ես առաջին հերթին ցանկանում եմ դիմել իմ բոլոր այդ ընկերներին։
Ասում են, որ դժվար ժամանակները ուժեղ մարդկանց են ծնում։ Որևէ մեկի մոտ կասկած չկա, որ հիմա մենք ապրում ենք մեր հայրենիքի նորաստեղծ 30-ամյա պատմության ամենադժվար ժամանակաշրջանը։ Ուրեմն, երեպիտի հասկանանք, որ երևի հենց մեզնից որոշներին է բաժին հասել այս ժամանակաշրջանի ուժեղ անհատների շարքը համալրելու ճակատագիրը։ Մեր կուսակցության պատմությունը երազանքի ու արժանապատվության համար մղվող պայքարի պատմություն է։ Ուրեմն հիմա, երբ մեզնից գողանում են մեր երազանքը և խլում արժանապատվությունը, եկել է տեր կանգնելու մեր ստացած ժառանգությանը տեր կանգնելու ժամանակը, եկել է մեր հերթը գործով փաստելու մեր գաղափարների կենսունակությունն ու արդիականությունը։ Բայց այսպիսի գործի համար միայն մենք բավական չենք, հարկավոր են բոլորը։ Բավական չէ միայն գաղափարով բոցավառվելը, հարկավոր է բոցավառել նաև մեր կողքին նստածին։ Բարաբարար չէ անել կարելին, պետք է ձգտենք անել անկարելին թվացողը։ Հետևապես, այս գործում մեր բնական դաշնակիցներն են բոլոր այն անհատները, ովքեր նույնպես ուզում են հայրենիք ունենալ։ Ուրեմն, դիմելով իմ տարեկից մյուս երիտասարդներին, ես պարզապես ուզում եմ ասել, որ մենք դաշնակցականներս պարզապես ընտրել ենք հայրենիքին ծառայելու մեր միջոցը, ընտրել ենք կառույց, որտեղ անհատների կարողությունը բազմապատկվում է, որտեղ ամենախենդ գաղափարների իրականացնելու համար էլ միշտ գտնվում են ընկերներ։ Դուք էլ կարող եք միանալ մեզ, կամ կարող եք ընտրել ձեր սեփական միջոցը։ Բայց մի բան հստակ է, եթե դուք էլ մերպես երազում եք հզոր հայրենիք ունենալ և քայլում եք այդ ճանապարով, ուրեմն մենք անպայման հանդիպելու ենք, որովհետև դեպի փրկության տանող ճանապարհը մեկն է։ Համոզված, որ մեր ասելիքը աշխարհին դեռ չի սպառվել, հենվելով մեր ուժերի վրա, սակայն աշխարհին բաց նայելով, մեզ երբեք չգերադասելով, բայց երբեք նաև չստորադասելով, Հայաստանակենտրոն մտածողությամբ պիտի կերտենք նոր արշալույս։ Շնորհակալություն։